Կենտրոնական ընտրական հանձնաժողովն այսօր ամփոփել է դեկտեմբերի 9-ին կայացած արտահերթ խորհրդարանական ընտրությունների նախնական արդյունքները։ Ընտրողների ցուցակում ընդգրկված ընտրողների ընդհանուր թիվը 2,591,276. Քվեարկության օրն ընտրական տեղամասում կազմված ընտրողների լրացուցիչ ցուցակում ընտրողների ընդհանուր թիվը 131. Շրջիկ արկղով քվեարկող ընտրողների լրացուցիչ ցուցակում ընտրողների ընդհանուր թիվը 1209. Էլեկտրոնային եղանակով քվեարկության մասնակցած ընտրողների թիվը 504. Ընտրողների ընդհանուր թիվը 2,593,120. Արտահերթ ընտրությունների քվեարկության մասնակցել է ընդհանուր ընտրողների 48.67%, կամ 1,262,164 քաղաքացի։ Անվավեր քվեաթերթիկների թիվը 4,678 է։ Այսօր հայտարարել է կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահ Տիգրան Մկուչյանը, ամփոփելով 2010 ընտրատեղամասերից ստացած տվյալները։ Հայաստանի Հանրապետական կուսակցություն 59,068 ընտրող կամ ընտրողների 4.7%։ Քաղաքացու որոշում սոցիալ-դեմոկրատական կուսակցություն 8,533 ընտրող կամ ընտրողների 0.68%։ Հայ Հեղափոխական Դաշնակցություն կուսակցություն 48,822 ընտրող կամ 3.89%։ Իմ քայլը դաշինք 884,849 ընտրող կամ 70.44%։ Լուսավոր Հայաստան կուսակցություն 80,049 ընտրող կամ 6.37%։ Քրիստոնյա ժողովրդական վերածնունդ կուսակցություն 6,460 ընտրող կամ 0.51%։ Ազգային առաջընթաց կուսակցություն 4,122 ընտրող կամ 0.33%։ Մենք դաշինք 25,174 ընտրող կամ 2%։ Օրինաց երկիր կուսակցություն 12,390 ընտրող կամ 0.99%։ Սասնածռեր համահայկական կուսակցություն 22,868 ընտրող կամ 1,82%։ Բարգավաճ Հայաստան կուսակցություն 103,837 ընտրող կամ 8,27%։ Ազգային ժողովի արտահերթ ընտրություններին մասնակցում էր 11 քաղաքական ուժ, 9 կուսակցություն և 2 դաշինք։ Արտակ Աղաբաբյան, Լուրեր։